Առավոտյան ժամը 8-ին Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեքենաները Արևիկ մանկական բուժմիավորման բակում են։ Արդեն օրեր շարունակ ծանր վիճակում Ստեփանակերտի մանկական հիվանդանոցում գտնվող փոքրիկը վերջապես տեղափոխվում է Երևան հետագա բուժումը շարունակելու համար։ 4.5 ամսեկան Վլադիմիրը ինքը ուներ վիսցերալ լեշմանիոզ ախտորոշումը, մեր մոտ պարկած էր դեկտեմբերի 16-ից 17-ին մենք հաստատել ենք ախտորոշումը, բայց ոչ մի հնարավորություն չունեինք տեղափոխելու։ Բժիշկները երեխային անհապաղ Երևան տեղափոխելու անհրաժեշտության մասին դեռ 7 օր առաջ էին բարձրաձայնել, սակայն ադրբեջանցիների սադրանքի պատճառով փոքրիկին Երևան տեղափոխելը հնարավոր չի եղել։ Արևիկ բուժմիավորման բժիշկները ստիպած էին Վլադիմիրի բուժումը սկսել տեղում, խորհրդակցելով հայաստանյան գործընկերների հետ։ Հիվանդությունը խիստ սպეციფიկ է, միշտ բուժվել է Երևանում, մասնակիտացված կենտրոնում, թե մենք թե ծնողը դիմել է տարբեր կառույցներ եւ ստացել պատասխան, որ այս պահին ոչ մի ձեւ չի հնարավոր չի լինելու անցնել, եւ մենք ստիպված բուժումը սկսել ենք մեր մոտ, հասկանալով որ երեխայի վիճակը ծանր է ու ինքը պրոգրեսիվ կվատանա։ Կարմիր խաչի 3 մեքենայով ու մոր բժշկի եւ բուժքրոջ ուղեկցությամբ փոքրիկ Վլադիմիրը Ստեփանակերտից ճանապարհվեց Երևան։ Երեխան տեղափոխվել է ծանր կայուն վիճակում, հետագա բուժումը մասնագիտացված կենտրոնում շարունակելու։ Միջազգային մարդասիրական կազմակերպությունն այս գործընթացում հանդես է գալիս որպես չեզոք միջնորդ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Արցախի առաքելության միջնորդությամբ շրջափակված Արցախից արդեն երկրորդ հիվանդն է տեղափոխվում Երևան։ Վստահեցնում են, պատրաստական են շարունակել իրենց առաքելությունն այդ ուղղությամբ։ Արևիկ բուժմիավորումում 10 երեխա դեռ գտնվում են օրածնային և վերակենդանացման բաժանմունքներում։ Գենադի Երեմյան, Միրուժան Հայրապետյան, Օրլորատվական։